Տուրիստ դիշում ենք այն ժամանակներ, երբ մարդիկ փորձում էին իրար հետ ծանոթանալ փողոցում ժամ հարցնելով։ Կար այդպիսի ժամանակներ, իսկ այսօր բոլորը քայլում են իրենց հեռախոսներով և կարծում եմ շատ անհեթեթ կլինի, եթե որևէ մի աղջիկը հարցնես ժամը քանիսն է և փորձես այդպես կապ հաստատել, որտեղ հեռախոսի մեջ և ժամը, և եղանակը, և լուսնի իրավիճակը, ամեն ինչ արդեն կա հարցնելու, ոչինչ չի մնացել։ Ժամանակին կատուն ճոնն էր, շունել գլխին գդակ չուներ, հիմա շատ պարզ է ամեն ինչ, Արև ջան, նրանք ծանոթանում են, գտնում են իրար ոնց, համացանցում գտնում են իրար համացանցում, ծանոթանում են համացանցում, մեկ-մեկ հենց ամուսնանում են համացանցում, դե եթե վերջում էլ ամեն ինչ լավավարտ է ունենում, շարունակում են իրենց կյանքը, որտեղ համացանցում, տարան, բարան։ Պաստորան այս սեղանի անկյունում, ես երևի միայնակ եմ այսօր լինելու, Արև ոնց որ թե ինձ հետ… Ինձ հետ երևի համաձայն չես լինի, Արև, ու քննադատաբար կմոտենաս համացանցային օնլայն ծանոթություններին։ Գուցե ընտանիք են կազմել, կամ ընկերներ են ձեռք բերել համացանցի միջոցով։ Չմոռանանք, որ իսկապես համացանցը տալիս է այնպիսի հնարավորություններ, որ դու կարող ես ընկեր ընտրել քեզ, որ երկրից ու մոլորակի որ կետից ու ինչ հետաքրքրություններ ունեցող մարդ քեզ համապատասխան կարող ես գտնել մոլորակի մի կետից մյուսում, այսինքն համացանցը, եթե կարողանում ես իօգուտ քո շահերի օգտագործել, ինչու ոչ, լինում է դրական արդյունքը։ Այսօր մենք խոսենք, թե ինչպես են ծանոթանում 21-րդ դարում, ինչպես են ծանոթանում այսօր, երեք և վաղը, և լինում են դեպքեր, օրինակ, երբ որ ձեզ ծանոթանալու ժամանակ, եթե ինչ-որ մեկը ձեզ ասում է հիմար, միջղայնացեք, կարող ինքը պարզապես ներկայանում է, բարի երեկո։ Հազար անգամ ներերություն ունի, բայց էդ դուք եք չէ, որ ես սենց մոտենում եք ու դուք ասում եք արդեն վան չէ, բորը կաշի, բայց ինք արդեն կաշել է, հայ։ Համացանցում ամեն ինչ այնքան համացումց է։ Երբեմն նույնիսկ չի հասնում իրական կյանքի հանդիպման, որտեվ չեն կարողանում իրենց այդ զգացմունքները ամբողջության պարտայտը, ինչքան էլ փորձես գրես, մի բան է գրել, մի ուրիշ բան է, որ դու նաև այդ էմոցիոնալ փորձում ես իրեն ներկայացնես։ Եվ ծնողների օգնությամբ մարդ կարող է հրաշալի և հեքիաթային սեր գտնել, և ընկերների օգնությամբ, և համացանցի օգնությամբ։ Օնլայն ծանոթությունների տարբերակում գոնե ունես ֆիլտրելու այդ հնարավորությունը, և համացանցում ավելի հեշտ է ֆիլտրել և հասկանալ ինչն է քեզ պետք, ինչը ոչ։ Իսկ ես 88 թվականի ֆիլմ հիշեցի, որտեղ է խոսահեռը, հեռախոսի փոխարեն, ուրեմն ֆիլմի ընթացքում տղան որոշում է ուրիշ հարցով ուշադրություն գրավել և իր եղբոր համար գեղեցիկ կամ համենայն դեպս ռեակցիաներից ինչ-որ դուրս եկած հետաքրքիր մի աղջիկ փնտրել։ Իսկ հիմա այս առաջարկում եմ մի տեսանյութ դիտենք, թե ինչպես են այսօր ծանոթանում երիտասարդները։ Ապա տեսնենք։ Եթե տասնամյակներ առաջ աղջիկ խոսեցնելու ընդունված ձևը փողոցում ժամը հարցնել էր, այսօրվա վիրտուալ դարաշրջանում ծանոթանալու մեթոդներն այլ են։ Լատինատար բարև գեղեցկուհի արտահայտությունն էլ կարծես թե կորցրել է իր ուժը։ Ծանոթանալ, գրավել ու կանանց շրջանում սրտակել լինելն այնքան էլ հեշտ չէ։ Հաջողության հասնելու համար սրտակերներին օգնության է գալիս փիքափը։ Փիքափը գայթակղելու յուրահատուկ արվեստ է, չնայած ընդունված է, որ փիքափերները հիմնականում տղամարդիկ են, սակայն ոլորտը հետազոտողները վաղուց են համոզվել։ Դա պարզապես կարծրատիպ է։ Կին փիքափերները տարբերվում են թե իրենց նպատակներով և թե քայլերով, նրանք հիանալի գիտեն, որ տղամարդիկ կորցնում են իրենց, երբ կանայք նրանց համարում են աշխարհում եզակին։ Եթե ծանոթանալիս տղամարդիկ շեշտը դնում են ինքնավստահության և ուժի վրա, կանայք նախընտրում են երևալ ավելի նուրբ և թույլ, երբեմն ձևացնելով, թե օգնության կարիք ունեն։ Հետազոտողների պնդմամբ փիքափեր լինելու կանանց մոտիվացիան նախկին հարաբերությունները մոռանալն ու միայնությունը թոթափելն է, իսկ տղամարդիկ այդպիսով ցանկանում են անհասանելի բարձունքներ ու դժվարություններ հաղթահարել։
Փիքափերները հիանալի հոգեբաններ են, գիտեն ինչ է ուզում հակառակ սեռի ներկայացուցիչը եւ այդպես էլ անում են։ Օրինակ կարող են ցույց տալ, թե անհանգստանում են կամ խանդում, անդադար զանգեր ու նամակներ, իսկ հաջորդ փուլը կատարյալ անտարբեր ձևանալն ու սպասեցնելն է։ Դա ստիպում է կնոջը նրա մասին մտածել։ Հայաստանում չնայած ոչ բոլորն են ցանոթ փիքափի արվեստին, սակայն սոցցանցերից բացի կան բազմաթիվ հայկական հավելվածներ, որոնք օգնում են աշխարի տարբեր ծայրերում ապրող հայերին գտնել միմյանց ու ցանոթանալ։ Թե ինչպիսի զարգացումներ կունենան այդպիսի ցանոթությունները, կապրենք կտեսնենք։ Մի որոշ ժամանակ առաջ Ավետը Բարսեղյան հերթական ֆանտաստիկ բանաստեղծություններ գրել, ուղարկեց ինձ, այսպես սկսեցի գրվել իրար հետ ու մեկ էլ շատ պատահական իր մոտ կարծում եմ այդ հարցը հայտնվեց, որովհետև պայմանավորվեցինք, որ հաջորդ օրը պետք է հանդիպենք մեկ այլ գործով, մեկ էլ զանգ տվեց, ասեց ինձ մոտ հարց է ծագել և շատ լուրջ, ինչպես պետք է ծանոթանան քեզ հետ։ Այսինքն, եթե փողոցում քայլես, այո, եթե փողոցում քայլես, քեզ չեն մոտենա, որովհետև ճանաչված ես կամ աչեն, համացանցով եթե գրեն, դժվար թե պատասխանես, չես պատասխանի, որովհետև չես պատասխանի, հիմա ինչպես պետք է ծանոթանան քեզ հետ։ Ու ես էլ մինչև այսօր մտածում եմ, ես առաջարկում եմ, զանգեն Ավետին խնդրեմ, բայց ինչու չպատասխանել լավ համացանցով։ Չնայելը բան դնել, չէ՞, բլոկ անել, եթե համահանի այդ մարդը։ Ընդհանրապես, երբ որ խոսքը գնում է հայտնի մարդկանց մասին, իրենք արդեն մտածում են, որ իրենք ձեզ ճանաչում են, ձեզ հայտնի մարդկանց, այո, գալիս են այստեղ, ասում են, մտածում են, ինչ ոնց բարև ձեզ, ոնց մոտենամ, ինչ կասի, ես արդեն մոտենամ, ինքը ինձ արդեն կասի ոչ, կամ ինչ, ես պետք է կրկնեմ այն մարդկանց սխալները, որոնք գալիս մոտենում են, ասեն սենց հազար անգամ ներերություն ունի, բայց այդ դուք եք, չէ, որ ես սենց մոտենում եք ու դուք ասում եք արդեն, բան չէ, փորդ քաշի, բայց ինքը արդեն քաշել է, հա, այդպես դրա նման մի բան, բայց իդեպ համացանցում ավելի դժվար է տպավորություն թողնել, որովհետև չես կարող մոտենալ, չէ, այս ամենը արդեն թերահավատես համացանցում եւ շատ դժվար է լուրջ տպավորություն ու իսկապես տպավորություն գործելու համար համացանցը իր դժվարությունները։ Այսինքն, եթե քեզ գրում է Բրեդ Պիտը, դու հասկանում ես, որ դա fake է, երբ որ իրականում Բրեդ Պիտն է քեզ գրում։ Դե ես ուզում եմ հասկանալ, ինչի Facebook-ում, Facebook-ին առհասարակ ծանոթությունների տեսանկյունից այդքան թերահավատ եք վերաբերվում, թեթև եք ընկալում այդ ծանոթությունները, ինչու՞ արդյոք։ Այս ամեն ինչը ինչ որ կատարվում է, այսինքն դու երբեք վստահ չես կարող լինել, որ այդ մարդը ճիշտ համապատասխան է, այսինքն fake-ը եւ fake, մենք բոլորս աշխատում ենք, բոլորս աշխատում ենք ամենալավ մեր ֆոտոն դնել, օրինակ Facebook-յան էջում։ Մենք աշխատում ենք 100 անգամ մտածենք կամ ինչ-որ տեղերից, կոնկրետ ես չէ, բայց ինչ-որ տեղերից կոփի-փաստ անելով կարողանում ենք տեքստեր դնել, այսինքն խելացի, ինչ-որ այդպես լուրջ մտքեր արտահայտել։ Բովանդակություններ արվում։ Փորձում ենք փոխել իրականությունը, իրականում փորձում ենք փոխել իրական մեր պատկերը, փորձում ենք համապատասխանել այն շքեղ իրականությանը, որ մենք երազեինք լինել։ Ես շատ շփվելով երիտասարդ ծերունդի հետ, հատկապես համացանցում, ինձ թվում է երիտասարդ ծերունդը հենց կոտրում է այդ կարծրատիպը ու պարզապես ներկայանում է այնպիսին, ինչպիսին ինքը կա, ու նույն Facebook-ով կարողանում է, այո, շատ տարատեսակ ծանոթություններ հաստատել, ընդ որում ծանոթություն, երբ ասում ենք, քեչ պարտադիր չի ընկալել սիրային, վերջաբան եւ այլն, մարդիկ իրենց հնարավորությունները շատ տարբեր ձևով են օգտագործում ու վերջաբանն էլ այդքան տխուր չի լինում։ Ես այս հարցում, բայց կարծում եմ միևնույն ժամանակ վստահել չարժի, պետք է անպայման ինչպես եւ իրական կյանքում։ Ես շատ համաձայն եմ քեզ հետ, թեև իմ շրջապատի ամենասիրելի զույգերից մեկը ծանոթացել է հենց սոցիալական կայքերից մեկում եւ դա լավագույն բանն էր, որ կարող էր լինել, այո, բայց այնուամենայնիվ այստեղ վտանգները շատ ավելի շատ են եւ հատկապես երբ մեկը մի երկրում է ապրում, մյուս երկրում է ապրում, խոսքերը շատ են, ինչպես ասեմ, բայց ինչպես եւ իրական կյանքում, որովհետեւ դեպքերն էլ զանազան են, երբ մարդիկ ապում են միմյանց, դավաճանում են ու հետ այդտեղ
համացանցը իր դերը չունի։ Բայց գիտեք, հակառակ կողմն էլ կա, հակառակ կողմը օրինակ որթից բացահայտեց։ Իրականում շատ հաճախ աղջիկները կոնտակտի չեն գնում, օրինակ դպրոցում շփման մեջ, բայց մի անգամից հասկանում ես, որ պետք է մտնել SMS-ի դաշտ եւ կարողանում ես արդեն հանգիստ ոճով շփվել, խոսել, այսինքն այն ամենը ինչ չեն կարող իրականացնել։ Բայց ժամանակները փոխվում են, ստանդարտներն էլ միասին, այո, միանշանակ։ Արդեն բնական է դառնում այն, ինչ որ զանգվածները դա օգտագործում են։ Կյանքում դեռ շարունակում է լինել ադաթով, աբուրով, ավլող ծափող, այո։ Իսկ համացանցում, օ, այս ամեն ինչ ինչ ուզում է անել, բայց համացանցում էլ հայու գենը գերիշխում է 1-1, այնպես չի որ ինչ են ասում, որ ինչ են ասում։ Թողեք էս մարդը ասի, չէ, ինչ են ասում, հետաքրքիր է, ինչ են ասում։ Ինչ են ասում։ Ինչ են ասում։ Բարև Գեգեցկուհի։ Հասկացա։ Գեգեցկուհի։ Գեգեցկուհի։ Կարողա բանը արա, լեզուն կծելա, էլի բարձապետ է մատնելա կծել, դրա համար Գեգեցկուհի ասում։ Իմ կարծիքով համացանցում կինը սեր է մանգալիս, տղամարդը սիրուհի։ Եվ այստեղ գալիս է մի հատ այս շեքսպիրյան կոնֆլիկտ, որը կբերի ինչ որ մի բանի, բայց պարզապես շատ լավ բանի մասին ասեց Օֆսանան, որ Facebook-ում ամիջ արդեն այդքան բաց, օրինակ նույն Facebook-ում սոցիալական ցանցերում հազար մի բան պետք չի օրինել։ Մի քանի տարի առաջ եղավ մեծ քաղաքական լրտեսական սկանդալ Միացյալ Նահանգներում, երբ որ գտան դեռ խորթային միության ժամանակ ուղարկված լրտեսներ Միացյալ Նահանգներին, ինչ-որ հետո բան արեցին ռուսները, էլի գտան տվեցին այդ դոկումենտները, սրանց անեցին, նրանց անցին եւ այլն։ Բայց այնտեղ մի հատ հայտնի մի հատ լրտեսուհի, որի անունը Աննա Չապմեն, այո, դրա համար հիմա դարավ աստղ հերոստատեսության հաղորդումներ անում եւ այլն։ Այդ աղջիկը դետակիր է, որ ինչպես դու կարողացաք գտնել այն փաստաթղթերը, ինչպես դու կարողացաք ծանոթանալ այս մարդկանց հետ, այս մարդկանց հետ, այս մարդկանց հետ եւ այլն, ինքը ասաց, գիտեք ինչ, սոցիալական ցանցերով, որովհետեւ արդեն ամեն ինչ, այսինքն ինքը չպետք է հանդիպեր ինչ-որ հետախուզների կամ բաներ, ամեն ինչ գրված է, այս երաշխությունը սիրում, այդ օրը գնալու այդտեղ, այստեղ, այո, այստեղ արդեն եղել եմ, այստեղ արդեն եղել եմ, այստեղ արդեն եղել եմ, այստեղ արդեն ասել եմ, ինքը արդեն գիտի ում հետ որտեղ կարող հանդիպի եւ այլն։ Եվ գործի առումով կարծում եմ հիասքանչ տարածք է գործնական, բայց միևնույն ժամանակ էլի պետք է վերահսկել, որովհետև շատ հաճախ դնում են ավելին պատկերավոր նկարներ, անհեթեթ, այսինքն նկարագրություններ, ինչը որ չի համապատասխանում իրականությանը։ Իսկ շփումների առումով ես շատ կուզենայի օրինակ ծնողներին զգուշացնել, որ իմ մայրական պարտքը կատարեմ եւ ասեմ, սիրելի ծնողներ, խնդրում եմ շատ ուշադիր եղեք, որովհետեւ շատ հաճախ նույն համացանցում մանկական դեպքերով եւ շատ ուրիշ կերպարներով մարդիկ փորձում են ուղղակի ներխուժել ձեր կյանք եւ երեխայի միջոցով շատ ավելի ուրիշ ինֆորմացիաներ քաղել եւ այնպես որ եթե դուք ուշադիր լինեք, կարծում եմ նման դեպքերից խուսափեք։ Արև, բայց այստեղ նաեւ ծնողներին էլ պետք է զգուշացնել հենց իրենց edge-ի անվտանգությունը պահելու համար, հա, որովհետեւ շատ հաճախ հենց մեծերն են ավելի շատ հավատում համացանցում այդ իրականությանը, քան օրինակ երիտասարդը կողքից միանգամից կարողանում է նրան ճիշտ ուղղորդել, այնինչ նա միանշանակ կարող է վստահել առաջին օրինակ նամակին, չգիտեմ։ Իսկ օրինակ ինչ է ասում մեր Instagram-յան հարցում այս թեմայով, շատ կարևոր է։ Այո, օնլայն ծանոթություններն են ավելի դրական, թե բացասական, ինչպես են վերաբերվում մարդիկ օնլայն ծանոթություններին, դրական ասում է 126 հոգի, 86 հոգին բացասական է վերաբերվում։ 126 հոգի դրական։ Ես չեմ մոռանա, էլի մեր ժամանակներում կային թերթեր, որտեղ գրված էր ես պատկառելի տարիքի տղամարդս, փնտրում եմ ամուսնանալու համար կին 35 տարեկան։ Սենց հայտարարությունները եւ շատ էին գրվում։ Կոկտեյլ գրված էր։ Ինչի՞ չեք գնում օրինակ։ Հիմա չեմ տեսել, բայց ժամանակին հիշում եմ։ Կոկտեյլ կար, վաճառում են փոթորիկ փոշեցծիչ, այն ժամանակ փոշեկուլ չէր, դեռ փոշեցծիչ էր։ Վիրտուալ աշխարհից վերադառնանք իրական կյանք։ Ինչ շատ հետաքրքիր է, Արև։ Ինչ հարցի դու կպատասխանես, եթե պատահաբար փողոցում, ռեստորանում, ջիմում մեկը մոտենա քեզ եւ հարցնի, եւ ինչ հարցի դու կտրականապես չես պատասխանի։ Կար համարես կամ կպատասխանես ու կգնաս։
Այո, ես կարծում եմ ես որևէ տեսակի հարցին հանգիստ կպատասխանեմ, չեմ կարծում որ դենս ինչ-որ կասկածներ կունենամ կամ եթե հարցնեն ուր գնալ, ինչը կգրավի, կարծում եմ որևէ ռոմանտիկ ինչ-որ մի բան կամ անհեթեթ լավներ, կամ անհեթեթ կամ ռոմանտիկ, կամ անհեթեթ կամ ռոմանտիկ, անհեթեթ ավելի ավելի հաղորդումից առաջ հրաչու հետ էին խոսում դրա մասին, մի հատ ամերիկյան ֆիլմ կա, որտեղ այդպես ջիմից հետո մի հատ մետրոսեքսուալ դետոքս խմող այն կարճ, կարճ ջինսերով սենց մոտենում է գլխավոր հերոսուհուն, մոտենում է և ասում է, մեկ բառով նկարագրեք ձեզ. Ստեսություն, սենց էլ պատասխանը հետևան, սխալ մոտեցում է, ստեսություն։ Ինձ թվում է նաև կախված է դանրանից, թե ով է ասում այդ արտահայտությունը, ում շուրթերից է հնչում, ինչպես է նա հակնված, ինչ դիմելա ձևով և ինչ առոգանությամբ այդ տեքստը նրա շուրթերից հնչում։ Վաո։ Ֆայն Դրանևսկան ասում էր, այո, յուրաքանչյուր հիմար կարող է գա, օրինակ, դե, որ անուն տվեց Մակնիշի մեքենայը, շշկեղ մեքենայով և հրավիրել դերասանուհուն այստեղ։ Դու այդքան խելացի պետք է լես խարիզմայով ճարպիկ, որ կարողանաս իրեն հրավիրել տրոլեյբուս, ոչ տրոլեյբուսով այդ ամեջ ամոզել, եթե դու դա կարող ես։ Բայց տեսեք, օրինակ ժամանակին կդոջ սիրտ գրավելու համար կամ ծանոթանալու համար տղամարդիկ սերնադներ էին նվագում պատուհանի տակ, դու գիտես այդպիսի բաներն են եղել, ով Սանդա ջան, կամ օրինակ ավազակային ինչ-որ հիմա այդ ամենը կա հրաչուի, պարզապես համացանցում է ու տարբեր չելենջների միջոցով։ Համացանցում ամեն ինչ այնքան համացունց է, հետո ավազակային ինչ-որ հարցակումներ էին անում, հետո տղան պետք է գար և աղջկան փրկել և այլն և այլն, հիմա ամեն ինչ ընդհանրը մի երկու հատիկ և ամեն ինչ արդեն պարզ է, ինչպես ասում են գլխարկի մեջ է։ Նոր Արտուրի հետ հիշեցինք, որ անգամ զանգ կարում են և հեռախոսի մեջ շնչում են։ Դա ես էլ եմ հիշում, դա ես էլ եմ հիշում։ Կարպերսը շնչելու ձև է, այսիքն ես կեր շատ եմ սիրում, երևի շատ ընց երանդով եմ։ Ամեն դեպքում պարզվում է, որ շատ էքստրեմալ կրահի, թե ով է զանգում։ Գիտես ինչ, ոչ, երբեմն շնչից կարող էիր կրահել, թե ով է նա։ Շատ էքստրեմալ պայմաններում ծանոթություններ… Դա ավելի վախեցնող է ամեն դեպքում, քան համացանցը։ Շատ էքստրեմալ պայմաններում նույնպես լինում են շատ տարբեր ծանոթություններ և անգամ վերածվում են սիրո, դեռ դա էլ հերիք չի ամուսնության։ Ռեպորտաժում պատմությունները, խնդրեմ։ Ես քեզ ծերում եմ։ Ես էլ քեզ։ Մուհամեդին Եգիպտոսից Հայաստան է բերել Անիի հանդեպ սերը, 3 տարի առաջ համացանցով ծանոթացան, սիրահարվեցին ու մի քանի ամիս վիրտուալ շփումից հետո Անին մեկնեց Եգիպտոս, այնտեղ ամուսնացան ու միասին եկան Հայաստան։ Եթե կարողանայինք, ավելի շուտ կամուսնանայինք։ Երբ ես ճանաչեցի Անիին, հասկացա, որ հենց նա պետք է լինի իմ կինը։ Կարևոր չէ, ինչ ազգությունից եք կամ ինչ կրոնի եք պատկանում, կարևորն այն է, որ ձեր սրտերը խոսեն նույն լեզուներով։ Այսքան ժամանակում պատմել եմ այս պատմությունը, բոլորը ինձ ասել են, ոնց կարող էր տենց ռիսկով գնալ ինչ-որ մի հատ երկիր, որի մասին այնքան վատ բան են խոսում, որտեղ այնքան մարդիկ են կորում, ոնց կարող էր դու ուղղակի մարդուն մի քանի ամիս ճանաչելով ու երբեք չտեսնելով իրան իրականում գնալ տենց քայլի։ Իմ պատասխանը միշտ մեկն է, որ եթե ես չզգա այն, ինչ որ ես զգացել եմ իրենից, ես չէի անի այդ։ Երկուսով երազանք ունեն ճամփորդել աշխարհով մեկ։ Մուհամեդը ժպիտով ասում է, որ Հայաստանը շատ է հավանել, աղմուկն այստեղ բավականին քիչ է։ Այս ընթացքում հասցրել է անգամ հայերեն բառեր ու արտահայտություններ սովորել։ Բարև ձեզ, ոնց ես, լավ դու, լավ ես, բարիգ շեր and բարի լովիս։ Երբեմն հայտնի մարդկանց կյանքում եւս տարօրինակ ծանոթություններ ու հարաբերություններ են լինում։ Այսպես համացանցով իրենց սերը գտան հնդիկ երգչուհի Պրիանկա Չոպրան ու Նիկ Ջոնասը։ 2016 թվականին ամերիկացի դերասան Ջոնասը Թվիթերյան էջով նամակ ուղարկեց Չոպրային, առաջարկելով հանդիպել։ Իսկ ահա ամերիկյան երգչուհի Արիանա Գրանդեի նախկին ամուսինը, ավստրալացի յութուբյան աստղը, 2012 թվականին հոլովակ տեղադրեց համացանցում, բացատրելով, թե ինչու պետք է երգչուհին հանդիպի իր հետ։ Ամիսներ անց արդեն նրանց վիրտուալ շփումը տեղափոխվեց իրական կյանք, այնպես որ պետք է միշտ պատրաստ լինել ձեր կյանքի գլխավոր հանդիպմանը, քանի որ չգիտես, թե որտեղ և երբ այն կպատահի։ Գիտեք, կա մի հատ ֆիլմ,
խենթ հիմար սերը եւ որտեղ Ռայան Գոսլինգի հերոսը սորեսում է Սթիվ Կարելի հերոսին, թե ինչպես է պետք, դու արդեն մոռացել ես, թե ինչպես է պետք ծանոթանալ աշխիկների հետ։ Այո, օրինակ մենք գտնվում ենք բարում, տեսնում եք նստած են մարդիկ, այո, այսպես աղջիկը, դու մոտենում ես, սկսում ես պատմել քո մասին, քո կյանքի մասին, թե ինչպես է քեզ կինը դավաճանել, դու 3 երեխա ունես ես եւ այլն, եւ ինչ են անում, իրենք փախչում են։ Իսկ դու ինչի մասին պետք է խոսաս, պետք է հարցեր տաս, որ կնոջ հետաքրքիր իր մասին, որ ինքը խոսի, ինքը կխոսի, դու կիմանաս իր մասին, հետո մի հատ կոկտեյլ կտաս, հետո մի հատ կոկտեյլ կտաս եւ այլն, որովհետեւ առաջին լավ ծանոթացար, ա առաջի բա հետո։ Բա հետո։ Բայց ես էլ եմ այդ ասում, բա հետո։ Բա հետո։ Չէ, ես գալիս եմ իհարկե եզրակացիա, որ հաստատ ավելի ճիշտ է ենթադրենք ինչպես այդ հերոսները բարերում ծանոթանալ, գոնե տեսնել, կոնկրետ տեսնել, թե ում հետ ես դու ծանոթանում, որտեղ ուրիշ պարագայում ասես։ Կամ կեժամից ինչ վիճակում ալինելո՞, չես։ Հա, գոնե հասկանալ ու սպասել, որովհետև լինում է այնպես, որ թվացյալ նկարից դուրս է գալիս մի հատ անհեթեթ լրիվ ուրիշ կերպար։ Եվ ոչ այդքան բոյով եւ ոչ այդքան գեղեցիկ, ել չեմ ասում ուղեղի թերությունների մասին, որ ուղակի աննկարագրելի են։ Արև է իհարկե բոլորից բարակեր թերահավատությամբ իր վիրտուալ աշխարհի նկատմամբ, բայց ես անկեղծ ասած իրական աշխարհի նկատմամբ էլ նույնքան թերահավատորեն եմ վերաբերվում, որովհետեւ երբեմն դու ծանոթանում ես ինչ-որ մեկի հետ այդ իրական կյանքում, հետո ինչ-որ կարճ ժամանակ անց պարզվում է, որ նա ոչ այդքան խելացի էր, ոչ այդքան բարի էր, ոչ այդքան շռայլ էր, քան իրական կյանքում, ուղղակի պետք էր քո սիրտը այդ պահին գրավել ու վերջ։ Բայց հարց, ինչպես ենք ծանոթանում, ասում եմ, չմոռանանք ինչի համար ենք ծանոթել։ Կասեինք Արեմ ջան, բայց ինչպես են այսօր ծանոթանում։ Ես հիմա կհրավիրեմ մեր հյուրին, բայց ոչ այդ մի բան եմ ուզում ասել։ Բախտի հարց է, եւ իրական կյանքում, եւ վիրտուալ։ Իսկ մեր հյուրն է այսօր Էթիկայի դպրոցի տնորեն Գևորգ Մկրտչյանը։ Բարի երեկո, պարոն Մկրտչյան, բարի գալուստ մեր տաղավար։ Երևի լսում եք մեր քննարկումը, մենք շատ հետաքրքրված ենք այս հարցի շուրջ, եւ առաջին հարցը իմ կողմից։ Ինչպես պետք է ծանոթանալ նախորոք պլանավորված, այսինքն ինչպես նախորոք մտածել, թե ինչ հարցեր տալ, ինչպես մոտենալ եւ ծանոթանալ։ Բարի երեկո, նախ շնորհակալություն հրավերի համար։ Հրավերը ստանալուց առաջ փոքր սոցիոլոգիական հարցում անցկացրինք, որովհետեւ տեսական գիտելիքները կարևոր են, բայց իրական կյանքը մանավանդ վիրտուալ շփման հարթակ, ինքը անընդհատ զարգացման փուլում է գտնում եւ հնարամիտ շատ տարբեր միջոցներ տեխնիկական տեսանկյունից նկարների, ֆոտոշոպի, շատ այլ խնդիրների։ Եվ այսպիսի մի պատասխան լսեցի, որը շատ հետաքրքրեց եւ կուզենայի կիսվել, ասում եմ, դա ստրատեգիա, դա մտածված քայլերի հերթականությունն է, նույնիսկ այնտեղ նկարների ձևաչափը, դիրքը պատահական է, իբր ստացվում այդ նկարները դրան գումարած իրենց ստատուսների հերթականությունը ինչ պետք է լինի։ Ու կարծես թե դա աշխատում է, որովհետեւ այսօր սոցցանսերը գնալով մեր իրական կյանքից ավելի շատ ժամանակ են վերցնում։ Բայց այստեղ մի խնդիր կա, որ երբ ասում ենք ծանոթություն վիրտուալ, պետքա դիտարկենք մի քանի ուղություններ՝ գործնական, տնտեսական, նույնիսկ քաղաքական, մշակութային եւ իհարկե ծանոթություններ, որոնց նպատակը ի վերջո կյանքի կեսին գտնելն է, որին բոլորս այդքան փնտրում եւ երազում ենք։ Ու այստեղ նաեւ սոցիոլոգիական հետաքրքիր մի տվյալի հանդիպեցի, որ դրանք ոչ միայն կյանքի կես գտնելու, այլ նաեւ կյանքի կեսերին բաժանելու խնդիրներ են տանում, որը շատ մեծ տոկոս է կազմում։ Այսօր ամուսնալուծությունների ստատիստիկան, որ ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ սոցցանցերի միջոցով շատ ամուսնական զույգեր բաժանման են տանում, սա էլ հարցի մյուս կողմն է։ Իհարկե այս հարցը ունի եւ դրական, որ մեզ տանում է դեպի ծանոթություններ, նոր գործընկերներ, անձնական եւ իհարկե ունենում է ռիսկեր, որոնց մասին պետք է շատ ուշադիր ու նույնիսկ ասեմ, պետք է աշխատանքներ ու մշակույթ ձևավորվի, որովհետեւ դրսից անընդհատ ներմուծվում է ինչ-որ արժեքներ, մոտեցումներ, որոնք տեղայնացվում են այնքանով, ինչքանով ստացվում է։ Այ հիմա ինչպես անել, որ ծանոթանալ, բայց աղջիկը չզգա, որ ուզում է իր ծանոթանալ։ Դուք ինքներդ տիրապետում եք այդ մեթոդներին։ Ծանոթանալ, որ աղջիկը չիմանա, որ ծանոթանում ենք, հարցը մի քիչ նաեւ թե ինչ ենք դրա տակ հասկանում, եթե ծանոթացման նպատակը անձնական տիրույթն է, եթե ավելի կոնկրետացնենք հարցը, բնականաբար կանայք
Եթե նույնիսկ չեն գրահում, ինտուիտիվ մակարդակում կարող են զգալ դրա մասին։ Լավ, ավելի կոնկրետ ասեմ։ Խնդրեմ։ Իսկ դուք ամուսնացած եք, թե ոչ։ Դեռ ոչ։ Իսկ դուք փնտրում եք ձեր ընկերուհուն սոցիալական կայքերում կամ փորձում եք ծանոթություն հայտնել։ Չէ, ես չեմ փնտրում, որ սոցիալական ծանոթություն մտածեմ, որ կլինի։ Դուք ինքներդ ինչպես եք փորձում ծանոթանալ կամ գտնել ձեր կյանքի երկրորդ։ Իմ պարագայում հնարավորությունները երևի շատ-շատ են, որովհետև ինքս երիտասարդական կրթական մշակութային ծրագրերի մեջ եմ եւ ռեալ կյանքի ծանոթությունները շատ-շատ են, բայց միևնույն ժամանակ նշեմ, որ սոցիալական ցանցերով կապերը շատ-շատ մեծ են, մանավանդ դպրոցի գործնեության շրջանակում դիմում են մեծ թվով աղջիկներ եւ կանայք, որոնց մեծ մասը նաեւ ամուսնացած չի։ Սա լուրջ խնդիր է եւ տոկոսային առումով։ Այսինքն ձեր ընտրությունն էլ է մեծ։ Կարելի է այդպես էլ ասել։ Ում ընտրությունը մեծ չի այսօր։ Ընտրությունը մեծ է, բայց կյանքի հոգու կես հատված են, կարևոր հատվածը գտնված չի դեռ։ Դեռ գտնված չի, այո, բայց այդ ճանապարհին ենք։ Բայց այդ ճանապարհին ենք, շատ լավ։ Ես ուզում էի հարցնել, ինչպես կարող է, օրինակ, մարդ առաջի իր ծանոթությունը ինչպես կարող է հաստատել սոցիալական կայքերում, այսինքն ինչի սկսի խոսել։ Ես եմ ենթադրենք, ուզում եմ ինչ-որ մեկի հետ ծանոթանամ։ Սոց ցանցերի հաղորդակցումը իրական հաղորդակցումից ոչ այդքան մեծ է տարբերությունը, որովհետև իրականում էլի հաղորդակցումն է լինում ինտելեկտի, ընդհանուր հետաքրքրությունների, ճաշակի, նայած թե դուք ինչ նկատի ունեք այս պարագայում մարդու հետաքրքրությունները ինչ են։ Հիմա Փարքաստու սոց ցանցերում այդտեղ նույնիսկ նշվում է, թե ինչ հետաքրքրությունների շարք ունի, ինչ ֆիլմեր ան նայում, ինչ թատրոն ա գնում, ինչ երաժշտություն ա լսում, այսինքն բավական նկար ու ամեն ինչ պարզ է։ Այո, եւ իրենց սոցիալական ցանցում տրված հնարավորության պատին այդտեղ նշվում է, թե ուր ա գնում, ինչ ա ուտում, ինչպես ա ուտում, որն ա գրավում, որը չգրավում, այսինքն արդեն այդ ինֆորմացիայի մեծ մասը, որը մենք պետքա փորձենք ծանոթների, ընկերների։ Այսինքն արդեն կարող ես չծանոթանալ։ Չէ, կարող ես ինֆորմացիա երեք։ Եթե դա ուսումնասիրում ես ու հասկանում ես, որ քոնը չի կարող եւ չծանոթանալ։ Մի հատ շքեք սերիալ կա, կոչվում է Netflix-ի սերիալը, կոչվում է You, դու։ Եվ այնտեղ Փերոսը մանյակ է։ Լավ, այնպես Dexter-ով է, էլի։ Լավ, բայց մա էլի, բայց ամեն դեպքում մանյակ է։ Եվ ինքը, այսինքն ինքը սիրահարվում է ամենակարևոր, բայց հետո համանում է։ Դե, այո, բայց բանն է, որ ոչ թե հետո ինչպես են ա գտնում իր զոհերին, ինչպես։ Չփորձապես ցանցում, իրենք ասում են, ես այս ժամին կլնեմ այստեղ, ես այս օրը կլնեմ այստեղ, ես այսպես հակնված կլնեմ։ Ես ամեն ինչ ինքի իմանում ա գտնում ա իրենց։ Ես որպես այդպեսին on-line ծանոթությունների հետ կապված ընդհանրապես հարց ունեմ ու հարց ունեմ այն ինչը կապած է on-line-ի հետ, բայց որը իսկապես հետաքրքրում է էթիկայի տեսանկյունից, հա, էթիկան իրական կյանքում շփվելու համար եւ on-line դիրույթում դուք այդ ուղությամբ աշխատում եք։ Այո, այս վերջին ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ մարդկանց ավելի հեշտ է սոց ցանցերում գրում են միտքը, եթե դուրս չի գալի, ջնջում են կամ վերցնում են, նշեցիք ձեր խոսքի մեջ ինչ որ ստատուսներ եւ ձևավորում են այդպիսի իմիջ, որ իրենք կարդացած են, զարգացած են կամ տիրապետում են այդ ինֆորմացիային։ Ու ռեալ կյանքում, երբ որ հանդիպում ա լինում, այստեղ գալիս է հիասթափությունները, այստեղ գալիս է այն խնդիրները, որոնք սոց ցանցում այդ էմոցիոնալ հատվածը դուք չեք կարող ապահովել, որը որ ամենակարևորն է։ Դրան գումարած էթիկայի մասով այստեղ նաև մի հետաքրքիր խնդիր կա։ Ռեալ կյանքում մենք հաղորդակցվում ենք եւ այդ ամենը չի ֆիքսվում ինչ որ միտեղ։ Իսկ վիրտուալ կյանքում այդ հնարավորությունը կա եւ այստեղ մի խնդիր է, որ դու կարող ես հիշեցնել այսինչ օրը, այսինչ հարցի շուրջ դու ես տեսակյուտն ես արտահայտել, երբեմն դա ձայնագրվում է կամ ֆոտոներն են պատրաստում եւ արդեն հետագայում մեկը մյուսին փաստարկներով ներկայացնում, որ գիտեք, այ մի տարի առաջ այսինչ օրը այս հարցին դու այսպես ես պատասխանել, իսկ հիմա դու կարծես թե ես 3-4 օրը չեմ հիշում, որ մնաց հիշեմ, թե մի տարի առաջ ով ինչի մասին ինչ կարծիք է հայտնել։ Նպատակ, Հրաչում ջան, մարդիկ կան նպատակային։ Բայց գիտեք, նաև կա մի հատ ուրիշ կողմ, այսինքն դու կարող ես, երբ որ սոցցանցերով շփվում ես, դու կարող ես ասել, ինչպես Կոնֆուցիա ասաց, հետո մենք գնաս Լարի Փեյջին խնդրես իմանաս ոնց ասես Կոնֆուցի ու ասես, այսինքն պարզապես կոպի պես վարիանտով Կոնֆուցի, իսկ եթե դու իրականում իրական կյանքում ես, ու Կոնֆուցին չես բերելու հետ, այդ որ ասել է խոսա տղա ջան, իրական կյանքում նաև այդտեղ գալիս է այդ էմոցիան, մատուցման ձևը, գրելուց լավ է, բայց երբ հանդիպում ես, ասում են, չէ, չգիտեմ ինչ ասում, բայց լավ է ասում, այդ գաղափարը կա, որ այդ հումորը, այդ մոտեցումը շատ կարևոր է, որ նաև շարունակի ռեալ իրական կյանքում։
Շատ ճիշտ է։ Ես օրինակ նկատել եմ, որ համացանցում շփվելիս շատ հաճախ կարող ես մանիպուլյացիայի ենթարկել պահի տակ դաթար անելով, կամ հատուկ խոսքեր ընտրելով, կամ երկար լռելով։ Այսինքն դու գիտես, որ այնտեղ արդեն պատասխանի սպասում են, բայց դու լռում ես։ Գնում ես մի հատ թեյ խմում, հետո հետ ես գալի, հետո մտածում ես պատասխանես թե չէ։ Բայց իրական կյանքում, այսինքն դու պետք է պարտավոր ես, այսինքն հարցին պատասխանել, այսինքն էմոցիոնալ դատար է ավելի։ Հա, այսինքն այդ պաուզաները չես կարող լրացնել անհետհետությամբ, անհայտությամբ, եւ այստեղ գալիս է հենց այդ գործոնը, որ ես կարծում եմ համացանցով իհարկե մարդիկ ավելի խոսելի են, եւ խափեությանը շատ ավելի հակված են կուլ գնալու, էլի էսպես ասեմ։ Այստեղ ռիսկեր էլ կա, որովհետեւ երբեմն նույնիսկ չի հասնում իրական կյանքի հանդիպման, որովհետեւ չեն կարողանում իրենց այդ զգացմունքները ամբողջությամբ արտահայտել, ինչքան էլ փորձես գրես, մի բան է գրել, մի ուրիշ բան է, որ դու նաև այդ էմոցիոնալ փորձում ես իրեն ներկայացնես, բացակայում ես լռել։ Այո, նաև լռել էմոցիոնալ, դա էլ կա։ Կամ երբ որ դու տեսնում ես ու իրականում այս պարագում Facebook-ը fake book է։ Չէ, եթե ես ասեմ։ Ամեն ինչ ինձ թվում է այսօր ապացուցվեց արդեն այն ինչի մասին մենք խոսում էինք, որ իրական կյանքում ամեն ինչ շատ ավելի բարդ է, խառն է եւ խրթին։ Շնորհակալություն։ Ամեն դեպքում ծիծաղենք, թե կատակի տանք on-line ծանոթությունները այլևս իրականություն են եւ շատերի կյանքի անբաժան մի մասն են, օրվա մեջ ժամանակն են դրանց վրա ծախսում։ Վերջում ուղղակի կուզեմ ասել, որ on-line ծանոթությունների տարբերակում գոնե ունես ֆիլտրելու այդ հնարավորությունը եւ համացանցում ավելի հեշտ է ֆիլտրել եւ հասկանալ ինչն է քեզ պետք, ինչը ոչ։ Ի տարբերություն օրինակ շատ այն դեպքերի, երբ բարեկամներն են միջամտում ու փորձում են քեզ համար կյանքի քեզ համար լավագույն ընկեր ընտրել։ Իսկ ես կարծում եմ, որ եւ ծնողների օգնությամբ մարդ կարող է հրաշալի եւ հեքիաթային սեր գտնել, եւ ընկերների օգնությամբ, եւ համացանցի օգնությամբ։ Ես կարծում եմ, որ մարդիկ, եթե ցանկություն ունեն, ապա այդ իրենց զուգընկերոջը կարող են գտնել եւ սպորտային դահլիճներում, եւ փողոցում ժամացույցի ներքո։ Ամեն դեպքում արևը փնտրում է, նա գտնում է։ Ով փնտրում է, նա գտնում է, եւ այստեղ կարեւորը, որ երբ գտնեք ձեր սերը, երջանիկ լինեք։ Եվ կապ չունի որտեղ, եթե ցանկություն ունեք, ուրեմն փնտրեք ամեն ուր։ Կյանքը իսկապես շատ հետաքրքիր ռեժիսոր է, այնպես չէ, եւ գրում է իր սցենարները։ Եվ երբեք չգիտես, թե երբ, որտեղ եւ ինչ պայմաններում կհանդիպես այն միակին։ Ամեն դեպքում, եթե հանդիպել եք, ամուր պահեք ձեր կողքին եւ մնացածն էլ կապրեք գտեսնենք։ 20-րդ դարի երևի ամենահայտնի թավ ջութակարներից մեկը Միխայել Ռաստրապովիչը պատմում էր, ասում էր, ես կնոջս առաջարկություն արեցի 3-րդ օրը եւ ամբողջ կյանքը զղջում եմ կորցրած 2 օրվա մասին։ Ժամանակ մի կորցրեք, կապրենք տեսնենք։